Ասել է Ռուսաստանցի համանախագահ Պապովը։ Հետևաբար բոլոր նրանք, ովքեր որ փորձում են հավասարության նշան դնել եւ կներեք այս բառիս համար, հերթական կեղտոտ մուտիտը տարածել, թե իբր Հանրապետականն ու Սերժ Սարգսյանը կառուցողական փոխզիջումային տարբերակից հրաժարվել են, նրանք նենգաբար ստում են ու նիկոլական թեզերն առաջ քաշում։ Պաշտոնապես հայտարարում եմ, մենք փոխզիջումային տարբերակից չենք հրաժարվել։ Այդ ոնց եղավ, որ Սերժ Սարգսյանը ոչ մի թիզականություն էր քարոզում, եթե դուք էիք արա Սերժ Սարգսյանին Կիսելյովի հարցազրույցից ինչ-որ մի հատ կտոր հանում, ասում էիք շրջանները պատրաստ է տալ։ Մենք էլ ասում ենք, մենք տալու մասին չենք բանակցում, մենք բանակցել ենք ինչ ենք ստանալու, Արցախի կարգավիճակը, սա մեկ։ Երկրորդ, հողատուի մասով։ Որևէ մեկը մինչև 20 թվականի նոյեմբերի 9-ը Նիկոլին հողատու չի անվանել։ Հողատու սկսել են անվանել նոյեմբերի 9-ից հետո, բա եթե Շուշին տվել է, Հադրութը տվել է, ինչ պետք է անվանեին, պետք է անվանեին խոսքի Նիկոլ փրկիչ։